Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ վերջին խաղի կապակցությամբ հիանալի խաղ ցուցադրեցիք։ Կխոսեք մի փոքր վերջին խաղից։ Շնորհակալություն։ Դե հետաքրքիր խաղ ստացվեց եւ հանդիսատեսի համար եւ թիմի համար։ Թղաները ամեն ինչ արեցին, որպեսզի դուրս գան եզրափակիչ։ Շնորհակալություն եմ այդ առաջերտին արցախցիներին, երկու բակուներին եւ այսօր սպասում ենք Լեբլեցու մարզադաշտ եւ ամեն ինչ կանենք, որպեսզի եզրափակիչը հաղթանակած տուն վերադառնանք։ Ինչպիսին են սպասելիքները հենց այսօրվա խաղից։ Դե եզրափակիչը դա մի խաղ է, ով լավ խաղով պատրաստենի նայել կախտի։ Նորից եմ ասում ենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հաղթենք այսօր։ Իսկ ինչպիսին է իրավիճակը թիմում, արդյոք տղաները պատրաստ են թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես այսօրվա հանդիպմանը։ Դե բոլորն է գիտակցում են ինչ խաղը լինելու։ Նորից եմ ասում, ամեն ինչ անելու ենք, որպեսզի հաղթենք, ուրախացնենք մեր հայ երկրպագուները։ Շնորհակալություն, մաղթում ենք միայն հաղթանակ։ Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ վերջին խաղի կապակցությամբ հիանալի խաղ ցուցադրեցիք եւ կցանկանայինք իմանալ ինչպիսի սպասելիքներ ունեք հարավային Օսիայի հետ խաղից, քանի որ կրկին խաղալու եք նրանց հետ, ինչպիսին են ձեր սպասելիքները։ Շնորհակալություն։ Դե հասել ենք եզրափակիչ, պետք է ամեն ինչ անենք, որ հաղթողը մենք լինենք։ Գրուպայում խաղացինք իրանց հետ, ցավոք պարտվեցինք, բայց ամեն ինչ պետք է անենք եզրափակիչում հաղթանակ տանենք։ Շնորհակալություն, հաջողություն ենք մաղթում ձեզ այսօրվա խաղում։ Շնորհակալություն։